Բարի օր բոլորին։ Mountain High Farms-ից Տավուշի մարզ Դիլիջան ազգային պարկ Ջրաղացի ձոր եւ սա 2025 թվականի մարտի 3-րդ տասնօրյակն է եւ այդ Ջրաղացի ձորը ընդամենը մի քանի օր է ազատվել ձյան հաստ շերտից այստեղ եղել է մինչև 70-80 սանտիմետր ձյուն ընդամենը մի քանի օր ազատվել է այդ ձյան շերտից եւ հիմա նորից գալիս է ձյուն եւ այս պայից սկսած մեծ խոստացել են 3-ից 6 սանտիմետր ձյուն այսօր եւ եւս 10-15 սանտիմետր ձյուն 2 օրից Այսինքն ամբողջը պետք է նորից ծածկվի ձյունով, հիմա նայեք արդեն ձյունը սկսել է դնել է մենք ընդամենը եկել ենք շրջայցի, սա մեր ուսումնական կենտրոնն է, որը արդեն պատրաստ է եւ մտնում է արդեն ներքին հարդարման աշխատանքների տակ, բայց եկել ենք հասկանայինք, թե ինչ եղանակ է լինելու Գեղատափում նույնպես արդեն ձյուն է գալիս, Գեղատափը մեր ձմեռային շտաբն է, այսպես ասած կենտրոնը, որը ուրեմն մեկ ամիս մենք բոլոր կենդանիներին եւ դորպերներին եւ անգուսներին իջեցրել ենք այնտեղ եւ եկել ենք փորձենք հասկանանք ինչ վիճակի է Ջրաղացի ձորը եւ Միևնույն ժամանակ ասեմ, որ ինչ քայլեր պետք է անենք։ Ուրեմն մենք Ջրաղացի ձորում մեր ռազմավարական խոտի պաշարը վերջացել է։ Այնտեղ չկան արոտավայրեր։ Ամբողջը ոչնչացված է։ Արոտ չկա։ Մենք այստեղ ունենք Ջրաղացի ձորում ունենք պահոստարված արոտավայրեր, նրա ամենահարավային մասում Թումբ կոչվող տեղամասում, բայց այստեղ դնելու է ձյուն այսօրվանից։ Ինչ ենք անելու մենք։ Մենք անելու ենք շատ բարձ հասարակ բան։ Բարեկամներ։ Մենք անգուսներին բարձրացնելու ենք Ջրաղացի ձոր արդեն վաղը կամ վաղը չեմ այսօրը Կնայենք եղանակին, ձյունը գեղեցիկ է և Ջրաղացի ձորն է գեղեցիկ։ Մենք կբարձրացնենք վերև, այստեղ։ Այսինքն մենք 1700 մետր բարձրությունից սև անգուսներին կբարձրացնենք 2100-2150 մետր բարձրության վրա։ Եվ այստեղ մենք ունենք ռազմավարական խոտ պաշար ունենք խոտի եւ եթե մեր բարձրացնելու ժամանակ արոտավայրերը լինեն փակ մենք ուրեմն կանցնենք խոտով կերակրման չոր խոտով դա լավ չի ընդհանրապես կենդանիներին չոր խոտով կերակրել լավ չի նույնիսկ ձմեռային պահոստավորված արոտավայրը շատ ավելի լավ է կենդանիների համար քան թե տուկավորված խոտը, բայց ստիպված այդպես ենք անելու կկերակրենք 1 օր, 2 օր, 3 օր 4 օր լավ 5 օր ձյան տակ առանց ծածկի մենք նայում ենք ուրեմն ջերմաստիճանը կլինի գիշերները 0-ից ցածր 3-4 աստիճան ցերեկները կլինի երևի 0 եւ մենք պետք է մի շաբաթ դիմանանք։ Մի շաբաթ դիմանալուց հետո նոր իջեցնենք կենդանիներին ներքև։ Ներողություն, չենք իջեցնի ներքև։ Ինձ կանչեցին, բայց պետք է վերջացնեմ վիդեոն։ Մի քանի օր այստեղ պահելուց հետո կսպասենք մինչև արոտավայրերը բացվեն
կբացվեն, նոր մենք ուրեմն կանցնենք արոտային կերակրման։ Մինչև այդ խոտային կերակրման եւ ձանտակ։ Սա պարզ հասարակ, շատ պարզ հասարակ, տրամաբանական քայլերի շարք է, որը պետք է արվի։ Հատկապես այս ժամանակ մենք ձմռան մեջ ենք հիմա, սա գարուն չի, սա բոլորովին գարուն չի, ժողովուրդ, սա ձմեռ է։ Մեր ձմեռը եկել է հիմա, ավելի շուտ չի գալու, ավելի ուշ չի գալու։ Եղանակների տեղաշարժ ունենք և ունենք ձմեռ հիմա, ձմեռը մեր եկել է հիմա և այն կշարունակվի մինչև երբ, կշարունակվի մինչև ապրիլ, եթե ոչ ավել։ Այս վիդեոն կարճ եմ թողել, որովհետև մենք պետք է արագ այստեղից տեղափոխվենք, քանի որ գալիս է ձյուն և շուտով ճանապարհը կփակի և մեքենան չի կարող հասնել նույնիսկ Գեղատապ։ Այնպես որ գնացինք, շուտով կլինեն այլ վիդեոներ, բայց Ջրաղացի ձորից հարկավոր է հիմա էվակուացվել, ինչքան հնարավոր է շուտ։ Սա է մեր առօրյան։ Ուրիշ բան սպասել չենք կարող։ Եղանակն է թելադրում մեր աշխատանքը, մենք բնության հետ սինխրոն աշխատող ժողովուրդ ենք, դա մեր աշխատանքի ձևն է, այնպես որ պետք է ենթարկվենք, ուրիշ ավելի լավ կամ ավելի վատ ոչինչ սպասել հնարավոր չէ, ունենք այն, ինչ ունենք։ Խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին, հետևեք մեր վեբկայքին, որը դրված է հենց այս վիդեոյի տակ, որտեղ դուք կարող եք առցանց պատվիրել, առաքմամբ պատվիրել մեր արտադրանքը։ Շնորհակալություն և կտեսնենք։